Բառով ձեզ արգելի ընկերներ, գործընկերներ եւ հետեւորդներ։ Ես Գևոր Գրիգորյանն եմ եւ վերջին ժամանակում ինձ տված բազմաթիվ հարցերը համախմբելուց հետո ես հասկացա, որ կա շատ մարդ, ովքեր որ չեն ցանկանում, որ կապիտուլանտը վերartադրվի եւ չգիտեն ինչով ոգնել այդ պրոցեսին։ Ես ուզում եմ մի հատ հակիրճ ուղեցույց ներկայացնել, թե ինչպես կարելի է ոգնել, որ կապիտուլանտը դուրս շապարտվիր կաբինետից եւ միեւ նույն ժամանակ չլինել քաղաքական գործընթացներում առաջի կետը դա անպայման մասնակցել ընտրություններին եւ բացառել կապիտուլյանտի վերարտադրությունը որովհետեւ եթե մենք չմասնակցենք մասնակցենք ընտրություններին կապիտուլյանտը կեղծելու է ընտրությունը հենց չմասնակցած մարդու անունով Ձեր ցայնը ավտոմատ գնալու կապիտուլ է կապիտուլյանտին։ Դրա համար ստահակին դուրս շպրտելու համար անպայման պետքա բոլորըս, եւ մենք, եւ մեր ընտանիքի անդամները, եւ մեր ընկերները մասնակցենք ընտրություններին։ Երկրորդ. չլինել անձակենտրոն, չկապել անձերի հետ ոչ մի բան եւ չփնտրել ֆրկիչ։ 2018 թվականին մեր ժողովուրդը բոլորով փնտրեցին ֆրկիչ եկանք հասանք կորցանման եզրին։ Գործանման այս գործընթացից դուրս գալու համար մեզ ոչ թե պետք է անձ կամ բրկիչ, մեզ պետք են թիմեր։ Թիմեր, որոնք պատասխանատվություն են ստանձնելու, կարքավորել, մեր բանակը, կարքավորել մեր օրենսդրությունը, մեր առողջապահությունը, կարքավորել մեր սոցիալական ոլորտը, պատասխանատվություն ստանձնել իրենց գործունեության համար, ոչ թե օր ու գիշեր megaphone-ներ փտրել։ Մեզ թիմ է անհրաժեշտ, ոչ թե անձ։ Ոստի Ընթերցեք բոլորի ծրագիրը։ Կարակ իհարկե կապիտուլյ aantի ծրագիրը չընթերցեք, այնտեղ ամեն ինչ բարձա։ Բայց մնացած բոլորի ծրագիրը ընթերցեք։ Գտեք ձes հարազատ թիմ, որին դուք կը վստահեք ու որից դուք հետո պատասխան կուզեք իրարացի ու ճարացի համար։ Դա երկրորդ կետն է։ Երրորդ կետը՝ ուշադրություն դարձնել վերջին 3 տարվա ընթացքում տեխնատուների թիմերի թիմերի անդամների վարկագծին։ Եթե ինչ որ մեկը 2 տարի կամ 3 տարի լրրել է Նիկոլի օինբազությունների ժամանակ, ցեն չի հանել ստահակի կորցանման կորցանարար գործունեության ժամանակ, այդ պարագայում նա այլևս գործ չունի անելու պետական համակարգում։ Նա վախեցել է ցեն հանել։ Ոստի ընտրեք այն մարդկանց, ովքեր որ առանց որևէ շահախտրության, առանց որևէ բանից վախենալու ասել ասում են եւ ասելու են կապիտուլյանտի թերացումները և պատասխանատվություն են ստանձնելու այդ terացումները շթկելու համար։ Դա երրորդ կետը։ Չորրորդ կետը։ Մեզ անրաժեշտ է, որpիսի մենք բոլորս, մասնավոր զրույցներում, համացանցում տարածենք այն գաղափարները, որոնց շուրջ մենք իրար իրար հետ համախմբվում ենք, որոնց մասին խոսելիս մենք իրար հասկանում ենք, որոնց վերաբերյալ մենք ունենք նույն տեսլական ու դիրքորոշումը։ Այդ գաղափարներն են պետականություն առաջին հերթին բանակ երկրորդ հերթին եկեղեցի օրենք կյանք առողջապահություն եւ առողջություն սոցիալական բարեկեցություն եւ ոչ թե անիմաստ բառակույտ որով որ 3 տարի է մեր բնակչության ականջները լցնում են ստորստահակների թիվը եւ ամենավերջի կետը բնականաբար այդ ամենան անելու ընթացքում ա, կապիտուլանտը իր կապիտուլանտների թիմով fake-ային գրողները կազմակերպելու բոլորի վրա ես արդեն այդ ճանապարհը 3 տարի է անցնում եմ եթե ուզում եք օգնեք 12 օրվա դուք կարող եք անցնել այդ ճանապարհը քիսենք իրար այդ ճանապարհը fake-ային գրողները հիմնականում իրականացվում են անդեմ, անընկեր, առանց որևէ պատմության edge-երի միջոցով մտնում store banner-ներն գրում մտնում գերարմանտակ ինչ որ անիմաստ նկարներ են տեղադրում մարդկանց վիրավորում են մեզ են վիրավորում ձեզ են վիրավորելու ուշադրություն չդարձնենք դրա վրա ֆեյկերիով գրողները դա կապիտուլյանտի այսպես ասած վերջին հանգրվանն է ստահակը հասկանում է որ հունիսի 20-ից հետո նա ոչ մի վեր արտադրվելու եւ ոչ մենքի վեր արտադրվելու Ալնավ պատասխանատվություն է կրելու իր գործած բոլոր ապօրինությունների համար եւ ինքը եւ իր կապիտուլանտների եւ ստորելի թիմը։ Ուստի այդ fake-ային գրոհին ուշադրություն մի դարձրեք, վերաբերվեք հումորով եւ գնացեք առաջ։ Գնացեք առաջ ճիշտ գաղափար տարածելու եւ մասնավոր զրույցում եւ հանրային հարթակներում։ Մենք իրար հետ չենք թողելու որ պիսի կապիտուլանտը վերարտադրվի։ Նրան մնաց ընդタミンա հաշված օրեր։ Եվ այդ հաշված օրերի ընթացքում եկեք իրականքը դժողք սարքենք։ Լավ մնացեք, մինչ հանդիպում։